Չիլիզան Ալավերդու խոշորացված համայնքային փնջի գյուղերից առաջինն է, որտեղ Ալավերդու քաղաքապետի Թեկնած Սասուն Խեչումյանն այցելեց նախընտրական Քարոզարշավի շրջանակում։ Ավելի քան 30 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Չիլիզայում բազմաթիվ խնդիրներ կան, որոնց լուծումը Սասուն Խեչումյանը տեսնում է հաճախակի այցելությունների և գյուղացիների աջակցության մեջ։ Իմ առաջ այցելությունը հենց Չիլիզայ չի պատահական, որովհետև դրատակ խորհուրդ եմ տենում, դրատակ պատասխանատվություն եմ տենում ու խնդիր եմ տենում, հիմա խնդիր ունեմ Չիլիզան գտնելու փոխել։ Չիլիզայցելող մարդկանց թվում է, որ առաջնային խնդիրը գյուղ տանող ճանապարհի անմխիթար վիճակն է, բայց բնակիչները մտածելու այնքան բան ունեն, որ հերթը ճանապարհին չի հասնում։ Արդեն մոտ 1 տարի է գյուղի ավտոբուսը չի աշխատում ֆինանսավորում չլինելու պատճառով։ Խնդիր է նաև Վրաստանի սահմանին անցակետ չունենալը։ Չիլիզացին ստիպված հարյուրավոր կիլոմետրեր է կտրում հարևան գյուղ հասնելու համար։ Հանգած փեթակը ո՞նց է լինում։ Շատ ներող կլեք, որ մի քիչ բանով եմ ասում։ Դու ես ասում, դու։ Հանգած ընդդեղից վերևից երևում, այլի դուք ինքներդ տեսնում եք, որ ես ինչ գյուղա, ինձ ձև ենք ապրում։ Հասարակ, սահմանը մեզ հերիք է։ Ես այսօր 70 ունեմ, մի քանի ատանասունների հետել եմ վերացրել, ինչի խատեր։ Անցակենում սահմանը, իմ տանից 800 մետր, 700 մետր սահմանը։ 70-ս հենց գոմից դուրս եմ անում, սահմանն անցակենում, ինչ անեմ, ամեն ռոպեից կարամ ծամանդիրին խթեմ։ Այս գյուղը Վրաստանի գյուղերով շրջապատված է, և ըստեղի չանախքի ես կարում չեմ գնամ իմ բարեկամի կամ թաղմանը կամ ուրախությանը, մի անցակետ չբացեցին, որ Սիոնը մի ծոփը երկու խոխնելը իրի խրորին չորս, օպրետը հինք, ճանարդին, աղջորպին, բոլորը շրջապատված բարեկամությունը։ Եվ կարում չենք մի անսակետով անցնել, ջուրն անցես կենում գալիսավ ավտոմատ դեմնում ասում դավայ, չի լիս գնաց։ Որպես ինչ մեզ սենց բրախել է։ Չգինեմ տեղակեք, թե չէ, որ դրել են աղջորպու վերևը, գլխին, ընդեղ, անցակետ են դրել, թե ում համար են դրել, ինչի են դրել, մենք էլ չենք տեղակ։ Ոչ մարդա գնում, ոչ մարդա գալի։ Բայց ստեղ կգնա անցակետը, կլի ժողովուրդ, վերջը եկո գնացով տրանսպորտ կլի, մեկս միտեղ մի առև տուր կանենք, մեկս մի որոցը մի բանի կհասնենք։ Այդ բալա, պտի գնաս չնախչի, 200 կիլոմետր պտի ֆրաս, որ գաս չնախչի, չնախչին էլ ես չնտելու ստակինա։ Ավտոբուս կարվա ֆինանսավորում չտո։ Փոքր մեքենով գնաց տակել, ջարդել են բան գալիս։ Ոչ կարած գրուզդ բերես։ Ճանապար կա որ բերես։ Եթե մասն գոնե ավտոբուսի պահը բան անեն, էլ շխատի ավտոբուսը շխատ։ Ունենք ավտոբուս ու տրանսպորտ եթելում, օրինակ պարղա մարդը մեկել եմ ստի, մի օր շաքար կլի պետք, մի օր հաց կլի պետք, մի օր ջուր կլի պետք։ Խիչի տրանսպորտ ունին, որ ապարտա մի պետի դասավոր էլի բանը որպեսի մարդիկ ապրեն։ Տրանսպորտ ունեն չի աշխատ։ Մեր հրեան գեղը չանախչին։ Գնում ենք 100 կիլոմետրը սենց գալիս։ Մերկուրը սարքեցին, կարացին, որ լիզո գտնեն, հետ է բաց անեն գոնյով, կար ժամանակով գնանք, հնդի մերը ունի, գերեզման ունի։ Քաղաքապետի Թեկնածուն փոխգործունեություն է սպասում գյուղացիների կողմից, որպեսզի խնդիրների լուծումը արդյունավետ լինի։ Ոչ միայն դից ներկայացնել ու մենակ ինձ չի համընկի հետագայում նորն դիտավականը, ոչ թե պետք է ներկայացնեմ ինչ խնդիրներ կա, այլ լուծման ճանապարհները պետք է ցույց տա։ Այսինքն մենք խնդիր բոլորս է գիտենք ու ստեղ մարդ կոնկրետ ինձ լավ է ճանաչում, ես չեմ եկ ինչ-որ անպագորգոր հայտարություններ անում, միանգամից է սա փոխվելու, մենք նույնիսկ խնդիր ունենք Չիլիզը, մինչ ունենք մի հատ էլ պահենք, չէ փոքր քայլերով փոխենք ինչ-որ։ Համայնքների խոշորացման հետ չիլիզեցիները այնքան էլ մեծ հույսեր չեն կապում, բայց համակերպվել են իրավիճակի հետ, ասելով, որ եթե այդպես է որոշված, իրենք ոչինչ անել չեն կարող։ Բայց այս մեխանիզմը ես չեմ հասկանում, որ մարդը ստիա չի կարացել ուտի, հերվից ոնց չի լուծվի։ Հիմա մեր ամբողջ նպատակը գիտես ո՞ն է, որ այդ խոշորացման համատեքստում հնարավոր բոլոր միջոցները կոնկրետ ուղղվի կոնկրետ նպատակների, ոչ թե ասենք Չիլիզում ընդհակառակը նոր խնդիր ստեղծեն։ Մենք դրա համար չենք եկել այստեղ։ Սասուն Խեչումյանը ձեռքի տակ ուներ համայնքի խնդիրների երկար ցուցակը՝ մանկապարտեզի, ջրամատակարարման, աղբահանության, տրանսպորտի և այլ խնդիրներ, սակայն գլխավորը Չիլիզեցուն գյուղում պահելն է։ Մարինե Սարյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։